Սիրտիմ, գիտեի անշնչացել ես։ Սիրտիմ, գիտեի զարկդ էլ չկա։ Գիտեի դուրդ ամուր գոցել ես, ու քաշել վրան պահ մարմարեքար։ Բայց հիմա ելել խևոտել կրկին, ձեռնոց ես նետել բախտին ու Աստծուն։ Ես ինչպես հասնեմ քո գիշտ թռիչքին, ինչ երկովոց եմ արշալույսը քո։ Հագել ես կանաչ, կապել ես դեղին, ես ոնց չտրվեմ քո խելար խաղին, ոնց չփոթորկվեմ ու չխնդանամ, ես ոնց չփշրեմ կապանքներս հին։ Թևածիր սիրտին, ճախրիր, արարիր, որ բուալեկոց հորիզոններում, մի ուրիշ, ուրիշ հեքիաթ նկարիր, որ երազները երբեք չեն մարում։